Էս ինչ կոսունկ անես։ Էսի թեթև է ստեղ դնել, պահանջում է, ստեղ Էս սունկեր, սունկեր չկա։ Հա, դե կդնեմ առանձին ավտոյի մեջ։ Բա գարդերոբս կեզ, էս արոշ է տանում։ 大家好，我是扎兰，来自亚美尼亚。大家都知道，我哥哥在埃里温最近买了一辆新车。那一段时间我真的非常忙着我的考试，所以提车的时候我根本没来得及拍视频。所以我们今天跟我哥哥一起去看一看他的车怎么样，还有问一问他喜不喜欢车，因为已经他开了1个月多了，看看满意不满意。不过我们得抓紧时间，因为我哥哥等一下要开车去上班了。走。这辆车是我们今年12月初在埃里温买的，价格是53000人民币。它是2015年的车，虽然不算新，但在老车里面还是挺年轻的。Էսի է պճած է։ Կան է մեծ 这个坏了， 这个， 这个坏了。Էն ինչ դեր, հա, էս բանը չկա, որ է մենը չկա։ Վախտ է ես մի անում։ Չէ, Չինաստանի սաղաբառատուրան քեզի կերել։ Ռեմեններ, չէ՞, մեկ որ չկար ավտոյի։ Չինաստան ծախում էլ ռեմեն։ 这个哥哥哥哥买了这个车，里边没有这个安全带，他把旧的车里的安全带放了这个里边。Կարեն էս բաները աշխատավ։ Էսը։ Չէ՞։ Հիմի ցույց տալ։ Չինական։ Ֆլեշ 3-ն է։ Չինաստանի արտադրությունն է։ Ռուսաստանի հաշկի սաղ բաները, ավտոների, էս տյունինգ ֆառեր, բաներ, սաղ Չինաստանն է։ Երևի էլի։ Դե ամեն դեպքում դες բաները։ Որ նայես Made in China է վերին։ Ինքը ռուսական է, Հա։ բայց վերի եղածը սաղ Made in China է։ Էդի նրանից է որ բանը կարող է արխիտեկտուրան ռուսական է, բայց Չինաստանում է բան աղնում, արտադրվում։ Հետաքրքիր է, որ Հա, կար գոհ ես ավտոյից։ Ապա իհարկե։ Իսկ որ մասը գոհ չես, կա ինչ որ բան որ սարքի է, պիտի սարքվի, պիտի։ Ադիգանության բան է, չէ՞, դա ասի բան։ Հա, դե կարևորը գոհ ես։ Իսկ ինչ տարբերություն կա սրա մեկի նրա մեջ։ Սրա նրա մեջը էսի համ թարմ է։ Համ էսի համեմատ նրան ույուտ է, համ համեմատ նրան ձիգ է։ Իսկ քշելու մեջ որ դու Մոտորի տարբերությունն է։ Քշելու մեջը քեզի համեմատ նրան կոմֆորտ է զգում։ Դաժե էսի են դերել։ Էս մեջտեղինը էն մեկի մեջ չկա, չէ՞։ Զավաշկոյ вообще-то չի ելնում։ Հա, գիտեմ էլի, դաժե այդ։ Մեր հայերն են էլի, սիրեն որ տեսած։ Էսի բարձրնում է, չէ՞։ Որը։ Այդի։ Չի բարձրնում։ Չէ։ Էսի դուս չի գալի, հա, այդ է, հա։ 这个是我们的很辛苦的之前的车。我哥哥之前这辆车是2016年买的，正好是他的老四出生的时候。顺便说一句，这辆车买车的钱是国家给的第4个孩子的补贴买的。不过这辆车是1997年的，比我还小2岁。哥哥今天2点要上班去，所以他在准备车。Այդ ակումուլյատորը վերցնում ես, նրա վրա ես դնում։ Նրա վրա ես դնում։ Չէ, վրան չեմ դնում, բայց Հա, վերցնում ես նա։ 新的车的这个这个电池不太好，所以哥哥这个也拿，万一有事儿。今天我和我的哥哥会回复大家的问题，大家的评论啊，因为我看了这几个问题评论区是最多的。Կարես թե հարցնում են, որ քո գնած մեքենան մի քիչ թանկ էր ոնց որ։ Գիտես ինչ կա, շատ հայտնի ավտոներ կա, որոնք որ արժեն 100,000 դոլարներ։ Այս դժվարին պայմաններում, սարերում, քերձերում, այսինքն ավելի շատ է արդարացվում։ Իրան, այսինքն, եթե հիմա ունենան, ասենք, հետևորդների մեջից 50,000 դոլարանոց ամենագնաց, ես պատրաստ եմ այս իմ մեքենայով դժվար անցանելի տեղը, ես անցնեմ, բայց ինքը չկրանա անցնի։ Արժեքը բարձրանում է իր ամենագնացությունը։ Դրա համար Ոնց որ արդարացված է։ Արդարացն է, հա։ Հասկացա։ Այստեղ նաև հարցնում են ինչի հենց Լադա Նիվա։ Ես սիրեմ գա ամենագնաց ավտոն, իսկ ֆիրմաների մեջ իսկ սիրեմ Jeep Wrangler-ը։ Քանի որ հնարավորություն չունիմ ֆիրմաների մեջից ընտրեմ Jeep Wrangler-ը։ Սկզբից ռուսական Լադա Նիվայով յոլակ էր։ Մեջ ու այդ գնի մեջ ամենագնաց, ամենագնաց։ Չես կրա ճարես։ Նախ դե ամենագնաց ճարելու համար նորմալ միջինը պիտի ունենաս 25,000 դոլար։ Այսինքն քեզ դուր է գալիս ավելի շատ մեխանիկական։ Մեխանիկականը, հա, իսկ Երբ որ դու իրան կառավարում ես։ Երբ որ դու պիտի իրան կառավարես։ Իսկ որ դու նստած սպասում ես, թե Ինքն է քեզ կառավարում, ինքը երբ պիտի զգա միանա, կարող է չմիանա, կարող է մի դետալ Այստեղ նաև ասում են, որ այդ գումարին Չինաստանում շատ ավելի լավ մեքենա կարելի է գնել, ուղարկել Հայաստան։ Ինչու այդ տարբերակը չես փորձել։ Զարգացած երկրներում, Չինաստանում էլ, Գերմանիայում էլ, Ամերիկայում էլ շատ լավ մեքենաներ կան, շատ լավ։ Արի հաշվարկենք։ Չինաստանից նշված մեքենան մինչև գա հասնի ստեղ։ Դու ավելի լավ կիմանաս։ Ու ասեմ, որ յուրաքանչյուր մեքենա, եթե մենք նույնիսկ ձեռք բերենք երկրորդ ձեռք մեքենա, արդեն օգտագործված մեքենա ու պետքա բերենք Հայաստան, նախ դրա վրա ավելանալու է իր փաստաթղթային առումով Չինաստանից դուրս գալը, հետո ճանապարհածախսը, հետո մտնել Հայաստանի փաստաթղթային այդ բաները լիքը, նախ ինքը գալիս է դիսկոմֆորտ, այսինքն դու գնում ես քաշքշուկների մեջ, էս կողմ, էն կողմ, էս կողմ, էն կողմ, պլյուս դրան ծախսը, ինձ թվում է այս տեղում, եթե վերցնում ենք երկրորդ ձեռք, եթե երկրորդ ձեռք է, ավելի լավ է տեղում գնենք, մի քիչ ավելի հարմար այդ գործընթացները տեղում ունենա, իսկ եթե նոր մեքենա պետքա գնենք, ունենք այդքան գումար, որ ծախսենք նոր մեքենայի համար, Այստեղ մեքենայի մեջ հետևորդները։ Ավտոմատ կառոպկա են սիրում, մեխանիկա են սիրում, թե էլեկտրական են սիրում, թե բենզինով մեքենա են սիրում։ Այս հարցին խնդրում եմ սիրելի հետևորդներ կպատասխանեք մեկնաբանություններում, մենք հաջորդ անգամ անպայման կքննարկենք։ Ինչ ես կարծում, ես կկրանամ ավտո քշել սորվեմ։ Դե ինչ, չես ավտո։ Ելի հայրիկին հաջողեր է պապա տեսնում է։ 我哥哥在外地工作，离卡凡大概80公里。他是工作15天，休息15天，工资大概7000人民币。祝我哥哥接下来15天工作顺顺利利。我呢，现在去问一问孩子们，看看他们喜不喜欢这辆新车。 Ի՞նչն է, լավն է, էսի ա լավը, թե առաջվանը։ Առաջինը։ Առաջ ավտոն ավելի լավն էր։ Ջի։ Դե որովհետև դրանով որ միայն չեն գնացել։ Բա էսի ավելի սիրում, թե էնի։ Ավելի սիրում առաջինն է։ Բան չէ, էսի դուրը չի գալիս։ Այդ մեկը դե ինչ մի տղ մի 18 տարեկանի տղայի ավտո է, էլի։ Դե որովհետև սև է, ես սպիտակ եմ ուզում։ Հա, ոչինչ, դու մեծնես քեզ էս։ Հա։ Բայց սա մեջը չես տեսել, լավ, սորկած։ Սա լավ է սորկած, բայց գույնն ու դռները պիտի փոխեն։ Այս բաները, որ այս մատներով պիտի վերևը անես, արա մատնես կփոխվեն։ В общем, պապայդ հազ ավտոն դուրը չի գալի։ Դուր է գալիս, բայց այն մեկը ավելի շատ է դուր գալիս։ Պապայի էս ավտոն ա լավը, թե հինը։ Պարզ է, որ թազեն։ Հա? Գոռիկի դուրը, օրինակ, հինն ա գալում, ասում ա թազեն, ինչ-որ 18 տարեկանի եղնի։ Հա, 18 տարեկանին չի կապ ունի, ավտոն ավելի Դա նոր է։ տղային, տղայի ավտո է դե, սև է։ Ինչի պապան աղջիկ է։ Չէ, պրոստը հիմա պապան իմ համար է մինչև 18 տարեկան։ Չէ, էս թազա ավտոն ավելի լավն է, համ Հա։ ավելի արագ է, համ էլ սենց ինչ ասեմ է, Ժամանակ, կոմֆորտնի է, comfort։ Comfortable։ Պրոստը այն հին ափսոս էլի։ Հա։ Քու դուրը ո՞րն ա գալի, որ ավտոն ա գալի մարդուտ։ Դե բնականաբար էսի։ Ինչի՞, տիկին Թեմինը։ Հա, մոռացանք, ասենք տիկին Թեմինը ձեռը ճարելի, իմ յադենի վա իրա համար կառնի որ քշե։ Անպայման։ Ինը ես գիտեմ, նա շմնալու է հետ, չէ։ Բայց մենք պապային հարցնենք։ Ես էլ զգում եմ։ Հա, գալու եմ գուտը ձեռից տանի, չէ, խեղճ հորս։ Պապան արել մուկուչի համար։ Բան չի, իր ասում աշխատենք, վարգում ենք, փագենք։ Հին ավտոն բանը մկոչին կտանք։ Ես մասնավորապես։ Հին ավտո մկոչին կտանք։ Հա, всё։ Փոցեք ծախենք, ասում եմ։ Մեկ-մեկ ձեր պոչկաներն եմ ծախելու, այդ նավթը նորից անում եմ։ 结果一看，大家都很满意。不过我很好奇，你们当中有没有人开过这种车呢？谢谢大家观看我们的视频，别忘了给视频点个赞，还有记得关注我哟，爱你们，祝大家一切顺利。对了，下个视频我会给大家聊一聊中国的新年和亚美尼亚新年的不同和相同的之处，一定要来看一看。拜拜。